Հասակի ավելացումից հետո լիարժեք վերականգնումը տևում է 1-ից 2 տարի։ Սովորաբար հետվիրահատական էտապներից հետո մոտ 3-4 ամիս անց պացիենտները կարողանում են անցնել լիարժեք կյանքի։ Ոտքերը երկարում են ոսկրերի արանքում իմպլանտ դնելու արդյունքում։ Ոտքերի երկարացումը կատարվում է ի հաշիվ սեփական ոսկրի աճելու ունակության։ Ոտքերի ձևի ուղղումը կատարվում է մերսման միջոցով։ Եթե խնդիրը պայմանավորված է ոսկրի առանցքների դեֆորմացիայով, ապա բուժումը միանշանակ վիրահատական է։ Ոտքերի ձևի շտկում 40 տարեկանից հետո հնարավոր չէ կատարել։ Իրականում չունենք տարիքային սահմանափակում, շատ կարևոր է պացիենտների մոտ չլինեն առողջական լուրջ խնդիրներ։ Հասակի ավելացումից հետո վազել հնարավոր չէ։ Վերջնական ապաքինումից հետո որևէ ֆիզիկական սահմանափակում պացիենտները չեն ունենում։